Չապատի մոտ ծաղիկին չես արել։ Այսինքն քո ծաղիկը ծաղկեփունջը ձերքին փողոց դուրս եկած Արմեն Աշոտյանն այսօր չի հասցրել ծաղիկներ խոնարել ցեղասպանության զոհերի հիշատակի հուշարձանի մոտ։ Տերյան փողոցից 6 կարմիր բերետավոր ՀՀԿ փոխնախագահին նստեցրել են մեքենան՝ տարել բաժին։ Ներսում փիսոյա, ներսում գալիս է փորձում է այս գերածխմած բերետավոր տղերքի մեջքի հետևը տղա երևալ, վայ են տղամարդուն, որ սեփական տղամարդկությունը ապացուցելու համար այլ տղամարդկանց ծառայությունների կարիք ունի։ Բերման ենթարկելու անաջող փորձ են արել Հայաստան Դաշինքի անդամներ Իշխան Սաղաթելյանի ու Արամ Վարդևանյանի նկատմամբ, իսկ Թադևոս Ավետիսյանին հաջողել են բերման ենթարկել, կարճ ժամանակ անց բաց թողել։ Բերման ենթարկեցին լավ էլ ճանաչելով, լավ էլ իմանալով, ամեն գնով փորձում են վիրտուժի նաև գործադրմամբ, փորձում են մարդկանց լրացնել, եղբայր չի ստացվել։ Մոտ 420 բերման ենթարկված քաղաքացիների մեջ նաև անչափահասներ ու աղջիկներ կային։ 17-ամյա մնացականին արդեն 12-րդ անգամ են բերման ենթարկել։ Ասում է, դեմքով բոլոր ոստիկանները գիտեն իրեն, բայց մեկ է, էլի տանում են։ Երևանի համար 80% ոստիկանական վարչությունում լինելը արդեն զավեշտալի դեպք է նմանացնում։ Նորմալ է, չենք զարմանում։ Պատճառ չկա բերման ենթարկման։ Հարցրեց, ասում ո՞ն է, ինչ հիմքով եք ասում, ասում եմ, ես կապ են տվել, մենք քեզ բերման ենք ենթարկում։ Թեթև մարմնական վնասվածքներ է ստացել Հասմիկը բերման ենթարկվելու ժամանակ, նրա խոսքով, ով ակտիվ է խաղաղ անհնազանդության ակցիաների ժամանակ, ոստիկանները միանգամից տանում են, ասում է, երևի այս անգամ աչքի է ընկել ակտիվությամբ։ Ամբողջ ձեռքերս կարմիր էին, ունեի վնասվածքներ որոշակի, և բացի այդ, օրինական պահանջ չեն ներկայացրել, ժամանակ չեն տրամադրել, ուղղակի տարել են։ Նույնիսկ ասեմ, բերետավորներից մեկը ասեց, տարեք սրան, շատ ակտիվ է։ Առավոտյան 8-ից սկսված ակցիաները դադարեցին միայն կեսօրին։ Իշխան Սաղաթելյանի խոսքով, այսօր ոստիկանական բաժինները կոլապսի էին ենթարկվել։ Տեղ ու դադար չի եղել, անգամ տեղեկություն կա, որ բերման ենթարկվածներին ճանապարհին իջեցրել են։ Ոստիկանական բաժիններում երիտասարդները շարունակել են անհնազանդության խաղաղ ակցիաները։ Էդգար Ղուշչյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։